Բարերկու հարգելի ռուստադիտող, երկրում տեղի ունեցող իրադարձությունները հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արա Սահակյանի հետ։ Բարձր սպան Սահակյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Սահակյան, ծանր օրեր ենք ըստեյության ապրում, երեկել ականատես եղանք մեր պատմության թերևս ամենածանր էջերից մեկին, երբ որ փակվեց ըստեյության քարվաճարի էջը, հանձնվեց քարվաճարը, ցուցանակը հանվեց Ազատ Արցախը ողջունում է մեզ, եւ մենք ամեն օր տեսնում ենք, թե ինչ ենք տալիս թշնամուն, եւ դրա ականատեսն ենք մենք լինում այս օրերի ընթացքում, բայց միևնույն ժամանակ չի դադարում հնչել այդ հարցը, ինչու այսպես ստացվեց։ Արդյոք հնարավոր էր կանխել պատերազմը, իշխանությունները քարոշչական շատ հստակ թեզ են շրջանառում, հատկապես քաղաքականությունից և իրավիճակին քիչ տիրապետող մարդկանց հրամցնելու համար, որ այն նախկինները ձգում էին դիվանագիտական տարբեր հնարքներով, գուցե մենք այդ շնորհքը չունեինք ձգելու, բայց եղավ այն, ինչ պետք է լիներ, և սա անխուսափելի էր։ Հնարավոր էր կանխել պատերազմը։ Այո։ Ինչու եղավ պատերազմը, պարոն Սահակյան։ Այո, պատերազմը հնարավոր էր կանխել, շատ բան մեզ էլ հայտնի չէ եւ ինչ որ բաներ կպարզվեն հետագայում։ Ցանկացած պատերազմ կարելի է կանխել, այս պատերազմը նույնպես կարելի էր կանխել այսպիսի ելքով, այսպիսի արդյունքով։ Շատ վաղուց կարելի էր կանխել, ընդհանրապես առանց մեկ կրակոցի ու շատ ավելի լավ պայմաններում։ Շատ ավելի լավ պայմաններում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը 44000 քառակուսի կիլոմետր կպահպանվեր, դեռ Լաչինի ու Քելբաջարի խնդիրն էլ հետաձգված եւ մեզ համար ընդունելի պայմաններով կարող էին գոնե համատեղ օգտագործման ինչ որ տարածքներ մնա եւ այսքան զոհ չէինք ունենա։ Իհարկե կարելի էր։ Եվ մենք իշխանության խնդիրը հենց դա է։ Իշխանությունը իրավունք չունի արդարացնել բացական սցենարները, իշխանությունը ունի հսկայական ռեսուրսներ, թե ամբողջական, ուրեմն թիմեր են աշխատում իր համար, բյուջեն է իր ձեռքին, նա կարող է, ունի հատուկ ծառայություններ, դիվանագիտություն ունի, իհարկե, հսկայական, այո, դիվանագիտական կազմ արտասահմանում, ունենք դաշնակիցներ, տեղեկատվության փոխանակում, ժամանակակից կյանքում անսպասելի ոչինչ չի լինում, այն որ Ադրբեջանը պատրաստում էր պատերազմին եւ թուրքական սպայակազմը, հենց մարտերի կառավարման մասնագետները գտնվում էին Ադրբեջանում, դա վաղուց պետք է լիներ։ Իդեպ 2-3 օր առաջ արդեն Ղարաբաղում և զորքերում առաջին պատրաստվածության վիճակ էր հայտարարված, 2-3 օր առաջ գիտեին, ինքն էլ է խոստովանել, որ գիտեմ։ Խնդիրն այն է, որ երբ որ հիմա ես նայում բոլոր այդ խոսակցությունները, երբ փորձում են արդարացնել իհարկե իզուր, խնդիրն այն է, որ նրանք համարձակություն չունեցան, ինչպես ասում են, դուխ չունեցան ժողովրդին համոզելու ոչ պոպուլյար լուծում, այսինքն ոչ պոպուլյար լուծումն այն էր, ինչն է այդ օրը երեկոյան ազգային ժողովում ասաց, ասաց 7 շրջաններն եք ուզում, հիմա էլ 7 շրջանը տամ, պատերազմը կդադարեցվի։ Հիմա ինչ տեղի ունեցավ։ Այսինքն պատասխանատվություն չվերցրեց իր վրա։ Պատասխանատվություն չվերցրեց, ազգային ժողովում ինչ որ ոռնոց, մլրտոց լսվեց, չհասկացվեց։ Շատ է ասում, ագորա էր կարծում, դա Աթենքի հրապարակ էր իր համար կարծում, ազգային ժողովում այդպիսի առաջարկները այտենց շուկայական բան չէ էլի, որ գնաս մի բան առնելու, այսքանով ուզես, այսքանով կտամ, պետք էր այդ խնդիրը դնել պարզ, շիտակ և քննարկում կազմակերպել ու որոշում ընդունել, այնպես որ նա խուսափեց պատասխանատվությունից, կարծեց, թե այդ ժամանակ խուսափում է, բայց սա դիվական մի ծրագիր էր, այսինքն ժողովրդին այնպես կոտրել, այնպիսի կորուստների առաջ կանգնեցնել, որ արդեն մնացածը, Քելբաջարն ու Լաչինը, Աղդամը եւ այլն այդ հանձնելը
չբերի այն ռեակցիան, ինչ որ կարող էր հանգիստ պայմաններում բերել, սա ստահակություն էր, սա սրիկայություն էր։ Այսինքն 45 օրվա պատերազմը այնքան հյուծեց հասարակությանը, որ արդեն ցանկացած բանի պատրաստ էր մարդը, միայն թե պատերազմը կանգնել իր երեխան վերադառնար տուն։ Բայց գիտեք, ի վերջո հազարավոր երեխաներ, եղբայրներ ու հայրեր չվերադարձան տուն։ Եվ եթե հաշվենք, որ հիմա ինչ-որ ստրեսային վիճակում են մարդիկ, բայց յուրաքանչյուր անհատ իր համար այս հարցի պատասխանն ունի այստեղ, մեծ վերլուծաբան պետք չէ հասկանալու համար, որ փաստորեն ինչ տեղի ունեցավ, տեղի ունեցավ Ղարաբաղի հանձնում։ Դավաճան, երբ որ ասում ենք, նկատի ունենք Ղարաբաղի գործը, հայ դատի, հայկական հարցի, մեր խնդրի, Ղարաբաղը չէ որ համարվում էր հայ դատի առանցք, ռեալ, այդ մի կտորի վրա մենք կարողացել ենք մեր իրավունքները պաշտպանել։ Այդ դա տրվեց, երբ որ ասում է դավաճանություն, տրվեց Ղարաբաղը։ Եվ նրանք, ովքեր պաշտպանում են այս իշխանություններին, մի բացատրություն ունեմ, շատերն ասում են, դե նրանք այդքան էլ ընդունակ չեն խորանալու եւ այլն, չէ, շատ լավ էլ խորացել են։ Բոլոր նրանք, ովքեր պաշտպանում են այս իշխանությունը, բոլոր նրանք, ովքեր պաշտպանում են այս իշխանությունը, նրանք ուզում էին Ղարաբաղը հանձնել։ Հստակ, գիտակցված, մտածված, վաղուց պլանավորված։ Եվ հիմա էլ պաշտպանում են, որովհետև ասում են, մեզ Ղարաբաղը պետք չի։ Բայց Արցախը մեր անվտանգության գոտին էր ի վերջո, չէ՞։ Երևանի անվտանգության դարպասների վերջո Արցախը։ Այսինքն չկա այդ գիտակցումը, պարոն Սահակյան, որ հիմա 410 կիլոմետրով սահմանը ադրբեջանցիների հետ ըստ էության երկարում է, եւ նաեւ այդ քարոշչական թեզն են աշխատացնում, որ այ ձեր երեխաները այլևս չեն գնալու Արցախում, չեն ծառայել, թե պետք է դեռ հստակ չէ հարցը։ Ամեն դեպքում այդ քարոշչական թեզն է աշխատացվում, եւ այս տարիների ընթացքում նաեւ պատերազմի օրերին թույլ տվեք ասել, շարունակ քարոշչական հնարքներ օգտագործվում հայաստանցի Ղարաբաղցի սրացման էին շարունակ տանում, չկա այդ գիտակցումը, որ իրական մեր խնդիրները ոչ թե պակասել են, այլ ավելացել են եւ ավելի սուր են դրված այսօր։ Ուրեմն նախ առաջինը, որ մենք պետք է հասկանանք, ում մասին ենք խոսում։ Ես խուսափ եի այս պահին ժողովուրդ բառը օգտագործել, որովհետեւ դա շատ սպեկուլյատիվ է եւ չունի ռեալ բովանդակություն։ Ես կարող եի ասել հասարակության տարբեր հատվածներ։ Ահա հասարակության այն հատվածը, որը պաշտպանում է այս պարտված իշխանությունը, դավաճանների իշխանությունը, չի կարծում, չի մտածում եւ երկրորդ, երրորդ քայլերը հեռուն չի տեսնում։ Դա կարճատեսների, այսպես անվանեն, քաղքենիների հատվածն է մեր հասարակության։ Քաղքենին mission, միշենին, ոթ, այսինքն դա այն մարդն է, դա այն տիպի մարդիկ են, որոնք ապրում են այսպես կոչված բարձր հասարակության կանոններով, բայց նրանց մոտ դա ձև է միայն, բովանդակություն գոյություն չունի։ Նրանք ուզում են, որ ամեն ինչ լավ լինի, իրենք ասենք թե բարեկեցիկ ապրեն, բայց որևէ նեղություն չկրեն։ Նրանք ուզում են, որ ասենք քո երկիրը ունենա հաջողություններ, բայց դու պատերազմում, ասենք, մասնակցություն չունենաս։ Նրանք հիմա էլ տեսեք ինչ են անում, իշխանության մասին, չէ՞, նոր։ Այ ասեք, ով պետք է լինի այսպիսի քաղքենիական մի բանով շատ անհանգստությամբ։ Բայց հետո ասում են, չէ, ես պետք է որոշեմ, ով պետք է լինի։ Այ հաջորդ իշխանությունը պետք է ծնված լինի, ասենք, 1980 թվականից հետո։ Ոչ մի, ասենք, նախկին իշխանավոր ազգական չպետք է ունենա, նա պետք է լինի այս չա, այսինքն հասարակությունը սկսում են մկրատով ձևել իրենց այդ տհաս պատկերացումների համապատասխան։ Ես կանգնացեմ դատարանի առջև, Արթուր Վանեցյանի դատն է։ Մի կին եմ ոթեցել ինձ, վայ գիտեք դուք, բայց այնքան լավ կլիներ, որ նախկինները չխոսեին։ Ասում, խնդրեմ տիկին, վերցրեք խոսափողը եւ գնացեք խոսեք։ Ախր ես ինչ խոսեմ, ախ ասում եմ, դուք միայն կարողանում եք խորուրդ տալ, հա։ Ինչպես կարող է անպատրաստ մարդը խոսել, որպեսզի իրեն լսեն։ Տեսանք չէ անպատրաստների վիճակը։ Սրանք եկան իրենց
դասագրքային երազանքներով արևմտյան համալսարանների կամ այդ համալսարաններին կից կոոպերատիվ դասընթացներում սովորած ինչ որ անգիրարած հասկացություններով եւ կորցրեցին դաշնակից, կորցրեցին հողեր։ Մենք քաղաքական ազգ ենք, թե ոչ, նրանք պետք է իրենց հարց տան։ Մենք քաղաքական ազգ ենք, թե հեքիաթասաց ազգ ենք։ Դուք պատասխանը հասկացաք, պատերազմորեն։ Մենք մեր հասարակության զգալի մասը քաղաքական ազգ չէ։ Այսինքն մենք մեր շահը չենք կարողանում ընկալել այդ պայն։ Խնդիրն այն է, որ քաղաքականության մեջ քիթները խոթում են մարդիկ, ովքեր քաղաքականության մասին գիտեն, լսում են միայն վերջին լուրերով։ Վերջին լուրերով։ Այդ վրեմիայի հասարակությունն է, էլի սովետական տարիների, երբ որ լսում են, հասկանում են, որ այս երկրում սա է կատարվել, իսկ մյուսում նա է կատարվել, իրենք համարում են, որ իրենք քաղաքականությունը շատ լավ տիրապետում են։ Իրականում քաղաքականությունը ոչ թե ուշադիր լսելն է, այլ որոշումներ ընդունելն է։ Միշտ քաղաքականության մեջ շատ կարևոր է ճիշտ որոշում ընդունելը եւ որ կարևոր է ավելի ճիշտ ժամանակին որոշում ընդունելը։ Սրանք ոչ կարողացան ճիշտ որոշում ընդունել, ոչ էլ ժամանակին ընդունել։ Միշտ դա եղել է ուշացած եւ սխալ որոշում։ Հիմա ի՞նչն է մեզ խանգարում, որ մենք չենք կարողանում իրավիճակը շտկել։ Մեզ խանգարում է ռազմական դրությունը։ Սահմանադրությունը ռազմական դրության ժամանակ արգելում է, թույլ չի տալիս, փակ է ճանապարհները եւ խորհրդարանը չի կարող կառավարության անվստահության հարց դնել եւ նույնիսկ կառավարությունը չի կարող իր վստահության հարցը դնել։ Ահա այդ պատճառով ռազմական դրությունը երկարաձգում են։ Ռազմական դրության պահպանումը եւ այս իշխանության պահպանումը անմիջականորեն կապված են իրար հետ։ Քանի դեռ ռազմական դրությունը կա, օրինական սահմանադրական խաղաղ ճանապարով այս իշխանությունների հեռանալը բացառվում է։ Այսինքն ռազմական դրությունն է խանգարում, որ մարդիկ հեղեն փողոցները եւ հանրապետությունը ասեղ գցելու տեղ չլինի, որտեղ կա դիտարկում, պարոն Սահակյան, որ մարդկանց ավելի շատ մարդկանց փողոց ավելի շատ կարող էր հանել, օրինակ էլեկտրաէներգիայի 5 դրամ թանկացումը, քան հայրենիքի հանձնումը, դեգրադացում չկա արդյոք նաև մյուս կողմից, եթե օբյեկտիվ լինենք։ Դուք խոսում եք մի ազգի մասին, որի ներկայացուցիչն եք դուք, ես, իմ զավակները, իմ փորները, պետք է սկսենք խոսել, իրականությունը ներկայացնենք, պարոն Սահակյան, եւ դադարենք հեքիաթասաց լինելը։ Ճիշտ է, եւ դա է պատճառը, որ ես պնդում եմ, որ մեր հասարակությունը իր մեծամասնության մեջ առողջ է, տրամաբանող է, նրանց մի մասը եւ զգալի մասը արդեն ձեռ են քաշել այս բախտախնդիրներից, այս ժամիշխաններից, բոլորն էլ հասկանում են, որ օրերի հարց է։ Բոլորն էլ դա հասկանում են։ Իսկ փողոցները լցնել եւ այլն, դուք տեսաք, մեկ օրում 83 գործիչի տարան նստացրեցին։ Ինձ տարան նստացրեցին մեկուսարանում, ինձ հիմա էլ առաջադրված է մեղադրանք, մեղադրանքի առաջադրված ռազմական դրության պայմաններում, ուրեմն հավաքներ կազմակերպելու մեղադրանքի առաջադրում։ Բախեցնում է դա մարդկանց, կարծում եք։ Իհարկե, իհարկե, եթե քո պրոֆեսիան չի, քաղաքական գործունեությունը, եթե մարդու պրոֆեսիան չի, այսինքն, եթե դա նրա կյանքի կոչումը չէ եւ նա դա իր աշխատանքը չէ, իր գործունեության հիմնական ուղղությունը չէ, ապա մի մասին կարող է չէ ասի վախեցնել, բայց կասեի, որ զգաստացնել։ Իհարկե, կան համարձակ մարդիկ, կան սրտացավ մարդիկ, կան մարդիկ, որոնք պատրաստ են նեղություն կրել։ Եվ այդ նույնիսկ սովետական միության տարիներին եղել են մարդիկ, որոնք իրենց ազատությունից զրկվել են, գիրք են կարդացել, մի գիրք կարդալու համար կամ մի քանի հայրենասերներով հավաքել, զրուցել են, դրա համար նստել են, բայց արել են, եւ հասարակությունը այդպիսի մարդիկ են առաջ տարել։ Հիմա էլ մեր հասարակությունը հայ ժողովրդի զարգացման, պրոգրեսի, նրա առաջընթացի հիմքը ոչ թե այդ քաղքենիներն են, որոնք նստած այդպես 30 տարի կերան, բան։ Այո։ 30 տարին դուք կերաք 30 օրում։ 30 օրում կերաք 30 տարվա արդյունքները պատերազմի ընթացքում։
Առաջին 10 օրում մեր բանակը դիմադրում էր, հետո ռեսուրսները սպառվեց, սպառազինությունները անհամապատասխանելի էին ու սկսվեց գլորվել։ Այ 30 տարվա մեր կուտակածը բանակ, արժանապատվություն, հողեր, Ղարաբաղ, այ դուք եւ ձեր իշխանությունը քամուն տվեցին։ Այսինքն պետք է պատասխան։ Հիմա իշխանության առաջին դեմքը իրենց դեռևս ասում է ես եմ պատասխանատու այս ամենի չի համար։ Գիտեք ինչ, պատասխանատվության շատ ձևեր կա։ Կա բարոյական պատասխանատվություն, կա քրեական պատասխանատվություն, կա պատասխանատվություն քաղաքացիական իրավունքով։ Այսինքն խոսում ենք քաղաքական պատասխանատվության մասին։ Քաղաքական պատասխանատվություն ստանձնել նշանակում է հրաժարվել քաղաքական պաշտոնից։ Դա է քաղաքական պատասխանատվությունը, եթե չգիտես։ Քաղաքական պատասխանատվությունը այն չէ, որ քաղաքական քո սխալների վրա շարունակես իշխել։ Մարդիկ ասում են, ես պատասխանատվություն եմ կրում այս ծրագրի սխալ ընթացքի համար կամ սխալ ինֆորմացիան տալու համար։ Ասում է, ես պատասխանատվություն եմ կրում եւ եւս 6 ամիս ժամանակ եմ 15 կետ առաջադրում, որ իրավիճակը շտկի։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում տարիներ շարունակ ուրեմն բեմադրվում էր Դմիտրիս Պսատասի, ուրեմն պահանջվում է ստախոս կատակերգությունը։ Շատ ուրախ կատակերգություն էր եւ այնտեղ ուրեմն խաղում էր այդ փչան Թեոդորոսի, ստախոս Թեոդորոսի դերը խաղում էր Կարպ Խաչվանքյանը, դա նրա լավագույն դերերից էր։ Պետք է խնդրել, որ նորից դա բեմադրեն, նրանք ովքեր Մոսկվայում եղել են, կարող են Ջիգարխանյանի թատրոնում դրա ռուսական վերսիան նայել։ Ինչ էր ռանոր։ Իհարկե այդ կատակերգությունը գրվել է մոտ 70 տարի առաջ, անցյալ դարի կեսերին, հույն է հեղինակը։ Ուրեմն այնտեղ խոսվում է այն մասին, որ պատգամավորը, որպես իր խոստումները կարողանա շրջանցել, նրան հարկավոր է պրոֆեսիոնալ ստախոս։ Հիմա մեր մոտ այս երկուսն իրար հետ են, այլ մասնագետ պետք չի։ Իրենք և ստում են, և իրենց ստերը կոծկում են։ Ընդ որում ստախոսությունը քաղաքականության մեջ և մարդկային հարաբերություններում միշտ հետաքրքրել է մարդկանց։ Եվ հին հույների ժամանակ շատ հետաքրքիր դիպուկ, ուրեմն սյուժեներ կան, ասենք, ինչ ասեմ, Այզեկ Ազիմով, հայտնի ամերիկյան ֆանտաստ գրող, նա ունի ստախոսը վերնագրով լժեց, ռուսերեն կա, հայերեն թարգմանված չկա, ընդ որում նա այդ պատմվածքի ամբողջ էությունը կայանում է նրանում, որ նա ստախոսի դերում հանդես է բերում ռոբոտին, եւ այս ռոբոտը այնպես էր կառուցված, որ նա ասում էր սուտ, որին պետք է բոլորը հավատային։ Եվ այդպես ուրեմն այդ ռոբոտը սկսում է ուրեմն կործանել, քանդել այդ լաբորատորիան։ Եվ հազիվ կարողանում են ուրեմն նրա ինժեներները, ռոբոտոտեխնիկները նրա մեջ մտցնել մի ծրագիր, որ նա պետք է ասի այնպիսի սուտ, որին ոչ ոք չհավատա։ Իսկ երբ որ նա ընկնում է այդ ռեժիմի մեջ, նա ասում է արդեն սուտ, որին ոչ ոք չի հավատում, մյուս ռոբոտներն էլ չեն հավատում, եւ ինքը կործանվում է որպես մեքենա, ավարտվում է։ Հիմա այս ստախոսներին պետք է բոլորը չհավատան։ Այսեկ Ազիմովի այդ ռոբոտի փրկությանը բոլորը պետք է չհավատան, պետք է ասեմ, որ դու ստախոս ես, եւ դրանով կավարտվի։ Երևի այդպես է պետք։ Չգիտեմ, տեսել եք ամերիկյան մի ֆիլմ կա, Լժեց, էլի ստախոս։ Այնտեղ դա էլ է կատակերգություն, այնտեղ ստախոսը ընտանեկան հարաբերություն է բերում։ Եվ ուրեմն նրան գործընկերները բոլորը գիտեն, որ նա ստախոս է, հարևանները, ընտանիքի անդամ, եւ գալիս է ուրեմն տղայի ծննդյան օրը, անպայման այդ ֆիլմը նայեք ազատ ժամանակ, կոչվում է Լժեց։ Երեխան ասում է, հայրիկ, խնդրում եմ, էլի սուտ մի խոսիր, իմ ծննդյան օրը։ Եվ ուրեմն այս հերոսը հենց նստում է իր երեխայի առջև, ինքը հասկանում է, որ պետք է հանուն իր երեխայի սուտ չխոսի, բայց շուրթերը միևնույն է սուտ են խոսում։ Տեսեք, երկիրը կործանել են, Ղարաբաղի կեսը չկա,
մեր թողած այդ 30 տարվա ժառանգությունը 8000 քառակուսի կիլոմետրը սանտիմետր սանտիմետր հանձնել են դեռ մի բան է լղի մի տարածքից երևի թե կուզենար նրանցից ինչ որ մեկը երկուսը ճշմարտությունն ասել բայց նրանք դարձել են պրոֆեսիոնալ ստախոսներ չեն նույնիսկ շուրթերը չեն կարողանում ճշմարտություն արտասանել այսինքն նրանց հակացուցված է մարդկանց հետ շփվել հասարակության մեջ դուրս գալ նրանք հիվանդ են նրանք էլ այդ հիվանդությամբ են տարապում պարոն Սակյան բայց միևնույն է նա շարունակում է մնալ պաշտոնի կա երկու տեսակ այդ որ Նիկոլ Փաշինյանը կարճած է իշխանությունից ամեն գնով ամեն կերպ ուզում է մնալ իշխանության թանկ է իշխանությունը իր համար այդ կառավարական առանձնատունը մեքենաների ավտոշարասյուն ամբանգությունը վայլք է վերջը չէ իշխանությունը եւ կա տեսակետ որ նա չի գնա այնքան ժամանակ մինչեւ կյանքի չկոչի կապիտուլացիոն այդ ակտով ստանձնած պարտականությունները երկրորդի տեսակետին եմ Անդորում այնպիսի տրանսֆորմացիա է տեղ ունեցել նրանց մեջ։ Երևի դուք էլ նկատած կլինեք, մեզ, ասենք հայրենիք կուսակցությանը, մեր կուսակցության նախագահին Արթուր Վանեցյանին, հենց կպցրել էին ռուսոֆիլները, բան ռուսների հետ մտերիմ են։ Ռուսների վրա էլ տեղ չկա, որ մտնեն։ Մոտիկ էլ չենք կարող գնալ։ Որ ասենք գնանք, ասենք նայենք, տեղ չկա։ Ենպես են պարուրվել, ենպես են ներթափանցել, սողոսկել։ Մեզ անվա, ինչ եղավ, ինչ եղավ այդ ռուսով, ձեր արևմտյան արժեքներից ինչ մնաց, ուր է ժողովրդավարական Եվրոպան, Խաչիկ դաշտենցի հերոսուհու նման, ինչպես Անգլիայի թագուհին ոսկե օրորոց նվիրեցան ու ոսկի չէր երևի ոսկե փայլ մետաղից օրորոցեր այդպես խապեցին։ Հայաստանում խոր ճգնաժամ է այսօր։ Եվ դա շատ երկար է տևելու։ Այսօր դժվար է լինելու մարդկանց հետ խոսել իրավունքից, ժողովրդավարությունից, օրենքի գերակայությունից, որովհետև այդ արժեքները նույնականացվում են այն պետությունների հետ։ Այո։ Գերմանիա, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, Միացյալ Նահանգներ, չոր ընտեղից են, չէ՞։ Սամվում։ Բայց մեր մոտ խեղաթյուրվեցին այդ արժեքները։ Այո, այո, ուրեմն դրանք նույնացվում են այդ պետությունների եւ նրանց իրականացրած քաղաքականության հետ, որոնք լրրել են, նայում են, թե ինչպես ենք մենք սրախողող լինում, թե ինչպես, ուրեմն, անհավասար մարդ էր ընդանում։ Սա անհավասար մարդ էր։ Ժամանակակից տեխնիկայով եւ տեխնոլոգիայով մեզ դեմ մարտնչում էին մեր Կալաշնիկովի ավտոմատի դեմ եւ ստախոսները այդ ստախոսների իշխանությունը ինչ որ այդ 30 տարի չգիտես ինչու հայ ժողովրդի մեր պատմությունը սկսում են 90 թվականից երբ որ մենք 91-ին ենք անկախություն ձեռք բերել չգիտես ինչու մոռանում են առաջին 4-5 տարիների հաղթանակները չգիտես ինչու մոռանում են որ իրենք արդեն 2.5 տարի կան Եվ այն օրը դա ասում էր թե ես նույնիսկ այդ տարիների 10%-ն էլ չեմ կառավարել։ Այդ որտեղից ես հաշվել, որ դու 10-ը։ Հələ այդքան ուզում ես կառավարել, հա։ Այո, ուզում եմ, պարոն Սայկյան։ Ո՞վ է կանգնեցնելու նրան։ Ես ուզում եմ Ո՞վ 16 կուսակցությունները հասարակության մեր ժողովուրդը պետք է տեսեք, մեր ժողովուրդը մեխանիզմներով։ Մեխանիզմները բազմաթիվ են հրապարակային բողոքի ցույցերից տեսեք։ Գեգամը Մանուկյան եւ Կիմը Բալայան նրանք էլ այդ ձևն են ընդունել։ Հիմա այս հաղորդումից հետո ես կգնամ, այո, հացադուլ են հայտարարել, չգիտեմ, մեկ ուրիշը ինչ կանի, մյուսը ինչ կանի, մի խումբել, ինչպես ասվեց, ճանապարհները բացվելուց, այսպես ասած, ոդքերով կքվյարկի ու կհեռանա երկրից, տարբեր են ձևերը։ Մյուսներն էլ կանգնում են փողոցներում եւ ահա որ հայոյանքներ են տալիս, հազարավոր մարդիկ էլ գալիս են մեր հանրահավաքին։ Բայց ես ուզում եմ մեր հասարակությանը ուղղակի ապացույց բերել լրացուցիչ, որի մասին մինչև հիմա չի խոսել։ Ես մեր հաղորդմանը գալուց առաջ մտածեցի, իսկ ինչ բարոյական իրավունք ունեն կա այնուամենայնիվ բարոյական քաղաքական իրավունք, որ այս իշխանությունը մնա, այս ԿՊ-ի իշխանությունը, քաղ պայմանագրի։
Եվ թերթում էի ուրեմն 18 թվականի նախընտրական ծրագրերը, ապշեցուցիչ բաներ։ Իրենք իրենց ստի վրա բռնվում են։ Գիտեք ինչ է գրած այնտեղ։ ԿՊ-ն գալով իշխանության պետք է շարունակական բարձրացնի շարունակաբար Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը։ Լավ, սա դեռ ոչինչ, այսպես ասած, մի տենց անորոշ հասկացություն է կամ պարզվում է, որ նրանք խոստացել են ԿՊ-ականները Հայաստանի եւ Արցախի նկատմամբ անմիջական ռազմական վտանգի կամ հարձակման դեպքում ԿՊ-ի անդամները անձամբ պարտավորվում են մեկնել ռազմաճակատ եւ զենքը ձեռքին պայքարել ճշնամու դեմ։ Ստախոսներ, բոլոր նրանք, ովքեր վարոդի հոտ անգամ չառան։ Դուք պատկերացնում եք, ուրեմն այդպիսի ստախոսները ուզում են շարունակել մեզ իշխել։ Գրել են սևով սպիտակի վրա, որ երբ պատերազմ լինի, մենք մանդատ, պաշտոն, տուն, տեղ, կնիկ, երեխա թողնելու ենք ու գնալու ենք ֆրոնտ։ Ինչ ֆրոնտ։ Այս ստախոսներ, այ դավաճաններ, դուք ֆրոնտ գնացող եք։ Խեղճ բանակը հիմա էլ պետք է ձեր համար պամպերսներ ապահովեր ֆրոնտի մոտենալուց անմիջապես։ Խափեցիք դուք ժողովրդին, ձև գտեք պատասխանելու։ Հրապարակելու եմ ես ձեր ընտրական ծրագրի այդ կտորը եւ խնդրելու եմ լրագրողներին ամեն քայլափոխին, երբ ձեզ տեսնեն, հարցնեն. Դուք այսպիսի խոստում եք տվել, գնացել եք ռազմաճակատ, թե ոչ։ Մենակ չասեք, հա, Գորիսի կաֆեներում բան էինք խմում, դառը սուրճ էինք խմում առանց շաքարի։ Այսպիսի վիճակ է։ Պարոն Սարգսյան, հիմա ով կարող է ղեկավարել ձեր թեկնածուն, հետաքրքիր, ով է ժամանակավոր կառավարություն հայտնի, որ 16 կուսակցությունների ճանապարհային քարտեզը հետևյալն է. Ժամանակավոր կառավարության ձևավորում, որը կնշանակի արտահերթ խորհրդանական ընտրությունների, որ հավանաբար 6 ամիս հետո, ով կարող է ղեկավարել այդ ժամանակավոր կառավարությունը եւ ինչպիսին եք տեսնում կյանքը Նիկոլ Փաշինյանից հետո, պարոն Սարգսյան, հնարավոր է ինչ որ բաներ փոխել, թեկուզ այդ կապիտուլյացիոն ակտի ինչ որ կետեր բարելավել, իհարկե առանց պատերազմի, ինչ որ բան հնարավոր է անել։ Եթե նույնիսկ տեսականորեն կա այդպիսի հնարավորություն ինչ որ բան շտկելու, պետք է այդ հնարավորությունից հայերին չզրկել։ Պետք է Հայաստանը ունենա նոր իշխանություն, այլ որակի իշխանություն, հայրենասերների իշխանություն, ոչ թե զավզակների, գյալաջա անողների, ստախոսների իշխանություն, եւ այդ իշխանությունը պետք է փորձի շտկել։ Ուրիշ ձև չկա։ Ուրիշ ձև չկա։ Ես գիտեմ, որ հասարակության մեջ քննարկվում է, թե ով է լինելու վարչապետը, վարչապետի թեկնածուն հանդիմությունը խորհրդարանում, եթե դրեց անվստահության հարց, նա պարտավոր է դնելույս նաև ներկայացնի թեկնածուին։ Այդ դեպքում իհարկե անմիջապես 1-2 օրում պետք է այդ խնդիրը լուծվի։ Ես կարծում եմ, որ դա եւ կարեւոր է, եւ այդքան կարեւոր չի։ Գուցե շատերի համար կարեւոր է, ինձ համար կարեւոր չի։ Ինձ համար անձերը կարեւոր չեն, ինձ համար այս պահին հասկանալի է, որ մենք պետք է ապրենք ոչ միայն առանց այս ԿՊ-յականների, այլև պետք է նրանց ազդեցությունը մարդկանց մեջից հանել։ Այդ չարագործությունների վերջը պետք է տրվի, մարդիկ պետք է վստահեն իշխանությանը։ Իշխանությունը դարձել է այսօր մարդկանց աչքին մի բան, որը միայն չարիք է բերում։ Ոնց որ դառը ճակատագիր է դարձել իշխանությունը։ Էլի սրանք եկան, էլի տարան, էլի այսպես դրամը բարձրացավ, գները թանկացան, մեր երեխաներին տարան կորցրեցին, ինչպես դուք եք ասում, հիմա ռազմաճակատի գիծը կրկնակի երկարել է, ուրեմն երեխաները նորից պետք է խրամատներում նստեն։ Այսպիսի մի անորոշ վիճակ, նորից աշխատանք չկա, նորից կորոնավիրուս։ Հանգիստ թաքնվում են ուրեմն այս կորոնավիրուսի տակ։ Ուրիշ ինչ թվեր են հարկավոր, որպեսզի հասկացվի, որ այս առողջապահության նախարարը պատուհաս է։ Եվ այս կորոնավիրուսի դեմ պայքարը
մեր երկրում զախողված է։ Ուրեմն 1000 բնակչին ընկնող հիվանդացություններով Հայաստանը աշխարհի տասնյակի մեջ է։ Ընդ որում այդ տասնյակի մեջ է Վատիկանը, որ համարյա բնակչություն չունի, Անդորան, փոքրիկ Չեռնոգորիան։ Հայաստանը գտնվում է 8-րդ, 9-րդ տեղում։ 3 միլիոնանոց մեր երկիրը ընդհանուր քանակով հիվանդությունների աշխարհի 50 երկրների մեջ է, 50 երկրների մեջ։ Այսինքն ամեն ինչով, բոլոր ցուցանիշներով, նաև տեստերի քանակով, մեզ մոտ պրոֆիլակտիկ տեստավորում չի կատարվում, մեր մոտ տեստը կատարվում է, երբ որ մարդու մոտ կասկածներ են առաջանում, նա գնում է ստուգվելու։ Այսինքն աչուձախ ձախողվել են եւ մնում են, ի՞նչ է, տղերքի հետ այնտեղ սխեմաներ կային, փողերը ուտելու, փորձում եք մնաք, որ այդ հետքերը թաքցնեք։ Կարելի է խնդրել մի քիչ արագ թաքցնեք այդ հետքերը։ Մենք ձեզ դատելով չենք զբաղվելու, ես գոնե դրանով զբաղվելու զահալաչուն եմ։ Ձեզ այդ առնչվելու առհասարակ։ Բայց թողեք պատասխանատվություն կրեն։ Պաշտոնակությունից։ Եկեք մենք թողեք սկսենք սրանից։ Քաղաքական պատասխանատվությունից, որ պետք է հեռանալ անհիշատակ ու անհետ, հեռանալ, կորչել, այլևս չերևալ, թողնել, որ մարդիկ խելքի գան, ուշքի գան, թողնել, որ նոր սերունդ գա, որը հասկանա երջանկության համը, որպեսզի մարդկանց երեսին ժպիտ վերադառնա, որպեսզի մարդիկ կարողանան հավատալ իրենց երջանկությանը։ Սա է պայմանը, պետք է հեռանան օր առաջ, ժամ առաջ, վարկյան առաջ, արդեն կես տարի այդ մասին մեր կուսակցությունն ասում է։ Շնորհակալ եմ զրույցի համար, պան Սահակյան։ Ես էլ եմ շնորհակալ, բայց ինչպես իմ ընկեր Գուրգեն Արսենյանն է ասում, ասողին լսող է պետք, լսեք, քանի դեռ ուշ չի։ Արցազույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում ենք Հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արա Սահակյանի տամ, ուրեղը կհանդիպենք վաղը։